Երորդիա դասընթացներն անցկացվել նորմարզային փրկարարական վարչությունում, փրկարարական ծառայությունը համալրվել է նոր տեխնիկայով, որը հնարավորություն կտա առավել ժամանակակից ծառայություններ մատուցել։ Օրվա համայնքը Շամուտ, այստեղ ճանապարհներն անմխիթար վիճակում են, իսկ խմելու ջրի ցանցը նորոգման կարիք ունի։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, բարևձեզ։ Եվ այսպես, երրորդիա դասընթացներն անցկացվել նորմարզային փրկարարական վարչությունում, փրկարարական ծառայությունը համալրվել է նոր տեխնիկայով, որը հնարավորություն կտա առավել ժամանակակից ծառայություններ մատուցել։ Հերմինե Հյավերյանն է ներկայացնում բոլոր մանրամասները։ Լոռոմարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում անցկացվում փրկարարական ծառայության վարչական կազմի ուսուցում։ Դիտարկվում են տարբեր բարտիրիադրություններ, բացատրվում են դրանց կառավարման մեխանիզմները։ Վարչական կազմի երրորդ ուսուցումը տարածքային արագարձագանքման թիմերի սեղծում և դրանց հզորացում ծրագրի միայն մեկ բաղկացուցիչ մասն է։ Ծրագիրը ներառում է նաև գույքի մատակարարում և փրկարարների ուսուցում։ Ֆինանսավորվում է Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գրասենյակի կողմից։ Ծրագիրը մեկնարկել է 2013 թվականին, իրականացվում է Լոռի, Տավուշ, Իրաք մարսերում ու Մայրաքաղաքում։ Ստեղծվել են 47 հոգանոց արագարձագանքման թիմեր, որոնք շատ ավելի պրոֆեսիոնալ կերպով կարող են արձագանքել ցանկացած աղետներին։ Շվեյցարական համագործակցության գրասենյակի հումային տարծերագրերը 2016 թվականին ավարտվում են, և ընդգրկելով ակադեմիային այս գործընթացին, մենք ապահովում ենք, որպեսզի դա շարունակական բնույթ կրի։ Կազմավորված 6 թիմերի գույքով ապահովման և դասընթացների կազմակերպման համար շվեյցարական կողմը ներդրել է 2 միլիոն շվեյցարական ֆրանկ։ Մինչ այժմ կատարված աշխատանքներից ֆինանսավորող կողմը գոհ է։ Իդեպ Երևանի փրկարարական ջոկատը ծրագրի շրջանակներում ստացել է փրկարարական աշխատանքների միջազգային կարգավիճակ։ Ինձ թվում է, որ ծրագիրը նպաստը ցույց է տալիս, որ բավական ինքը էֆեկտիվ է։ Լոռու մարզային վարչությանը շվեյցարական գրասենյակի հետ համատեղ իրականացվող այս ծրագրով հատկացրել ենք տեխնիկական որոնման արդիական սարքավորումներ, որոնցից ունեն Հայաստանում ընդամենը 6 թիմեր։ Դրանք որոնող տեսաաչկերն են, որոնք նկարահանում են փակ խորոչներում, փակ տարածքներում և ցույց տալիս էկրանի վրա, թե ինչ կա այնտեղ։ Դրանք ակուստիկ որոնման սարքավորումներն են, որոնք շատ արդիական սարքավորումներ են։ Մենք հատկացրել ենք, ինչպես դուք տեսնում եք, կտրող, ծակող, քանդող, տարբեր ձգող, տարբեր գործիքներ, որոնք բոլորն էլ այսօր արդիական ժամանակակից գործիքներ են։ Հատկացրել ենք ժամանակակից վրաններ, ինչպես փրկարարների կենցաղ աղետի գոտում կազմակերպելու համար, այնպես էլ կառավարման համար, միջազգային խմբերի գործունեությունը կանոնակարգելու համար, օսոք կոչվող այդ շտաբը ապահովելու, սարքավորումները պահեստավորելու, սնունդը, կենցաղը, ամեն ինչ ապահովելու համար ժամանակակից փչվող վրաններ ենք հատկացրել։ Հատկացրել ենք կապի միջոցներ, այն ամենը, ինչը անհրաժեշտ է փրկարարական աշխատանքները արագ և անվտանգ իրականացնելու համար։ Այ հիմա դուք տեսնում եք, օրինակ, բետոնակտրիչ, որը աշխատում է ներքին այրման շարժիչով և ունի քանոն, որի վրա ուրեմն ալմազե ուրեմն ատամները կտրում են բետոն մինչև 40 սանտիմետր հաստությամբ և որի մեջ կարող է լինել և մետաղներ, դա էլ մինչև 14-16 միլիմետր հաստությամբ տրամագծով ուրեմն ամրանները նույնպես կտրում են։ Տեսնում եք փայտ կտրող գործիքներ, այ դուք տեսնում եք սկառակավոր բետոն կտրող գործիքը, որով կարելի ինչպես բետոն, այնպես էլ մետաղ կտրել։ Բոլոր սարքավորումները, ինչը հատկացվել է, կարելի ասել այսօրվա փրկարարական սարքավորումների վերջին նվաճումներն են։ Իսկ գործիքների ճիշտ և անվտանգ կիրառման ձևը գույքի փորձարկման հրապարակում 3 թիմերին բացատրում էին Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գրասենյակի հրավիրած ֆրանսիացի մասնագետներն ու ճգնաժամային կառավարման ակադեմիայի հրահանգիչները։ Ժամանակակից տեխնոլոգիաներով և համապատասխան գիտելիքներով աշխատելը քաղաքային որոնողափրկարարական թիմին հնարավորություն կտա շատ հարցեր տեղում առանց կենտրոնի օգնության լուծելու։ Վստահեցրեց բնակչության պաշտպանության և աղետների հետևանքների վերացման կազմակերպման վարչության պետ Հովհաննես Եմիշյանը։ Լոռու մարզում ստեղծվել է արդեն հրամանով և նախարարի ստեղծվել է քաղաքային որոնողափրկարարական թիմ։ Դա իր կատեգորիայով, ՄԱԿ-ի կատեգորիայով, դա միջին քաղաքային որոնողափրկարարական թիմը, որը հագեցված է գույքով, միջոցներով։
ներկայացնելով եւ այդ գույքը միջոցները այս մեր տարած այս տարածաշրջանի համար նորա, այսինքն շատ հարցեր կարող են հենց տեղական մակարդակում առանց կենտրոնի օգնության իրենք տեղում լուծեն եւ իրականացնեն, այնա քանի որ մենք գտնում ենք եւ սեյսմովտանգ գոտում եւ պետք է մեր կարողությունները հզորացնենք փրկարական ոլորտում, այսինքն մեր խնդիրն է այս մի քանի օրվա այս վարժանքների ընթացքում թիմի մակարդակը բարձրացնել գիտելիքներ կառավարման առումով, գիտելիքներ գույքին տիրապետելու առումով եւ գիտելիքներ դրանց այդ գույքին սպասարկելու առումով։ Եվ այսօրվա դրությամբ այս թիմի ստեղծումը եւ վերապատրաստումից հետո պատրաստ է ցանկացած այդպիսի աշխատանքներ տեղում իրականացնելու, ինչը վերաբերում է, ասենք, շենքերի փլուզումներին, տրանսպորտային վթարներին, նախկինում էլ արձագանքել են էլի մեր ջոկատների արձագանքեն, բայց չի ունեցա այսպիսի որակով գույք։ Հովհաննես Եմիշյանը հավելեց նաև, որ այս տարվա ընթացքում անց են կացվելու ուսուցումներ արդեն նեղ ուղղություններով, օրինակ լեռնափրկարարական և տեխնիկայի ուսուցում, իսկ 2016-ի համար նախատեսվում է իրականացնել ամբողջ ծավալով 36-ամյա վարժանք, որը ներառելու է իրականին մոտ բարդ պայմաններ, նպատակ ունենալով պարզել մեծ աղետների դեպքում փրկարարական խմբերի արձագանքումը։ Հերմինե Յավերյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Շամուտ, այստեղ ճանապարհները անմխիթար վիճակում են, իսկ խմելու ջրի ցանցը ունի նորոգման կարիք։ Համայնքապետի հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Շամուտ համայնքի խնդիրների լուծումը մեծ ֆինանսական ներդրումներ, ջանքեր եւ ժամանակ է պահանջում։ Համայնքի գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է, թե ներհամայնքային, թե միջհամայնքային։ Շամուտը գազաֆիկացված չէ, ջերուցումը կատարվում է փայտի վառարաններով։ Համայնքի ղեկավարը հույս ունի, որ ապագայում գազաֆիկացման հարցը կլուծվի, պատճառը ֆինանսական միջոցների սղությունն է։ Չէ, հույս ունենք, քանի որ ես փորձել եմ գնացել եմ նստել հաշվարկին, քայլ մեծ ծախսեր հետ կապված հարցերա ու ընդհանրապես ամենահիմնականը, որ համայնքը պետք է դրա ինչ-որ 10-13% ներդրում կատարի, ինքի վիճակի չինք, դրա համար ես կան շատ չխորաց, քանի որ մեծ գումարների հետ կապված հարցեր, ես էլ փոքր համայնքը բյուջե չունենք այդքան, դրա համար ես բան չայելի։ Գյուղում կա 62 տնտեսություն եւ 352 բնակիչ, համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Մշակույթի տուն եւս խմելու ջրի թե ներքին, թե արտաքին ցանցերը նորոգման կարիք ունեն։ Կարևորն այն է, որ ջրի սակավություն չկա, նշեց համայնքի ղեկավարը։ Շամուտում հակակարգտային կայանի անհրաժեշտություն կա, իսկ ահավորոգման ցանց չկա։ Համայնքի գլխավոր խնդիրը ճանապարհ եւ միջյուղային եւ միջհամայնքային։ Երկրորդ խնդիրը ջրերի վերանորոգման ցանցերի վերանորոգման խնդիրն է։ Այս խնդիրներ չունենք արարողությունների սրա։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո կխոսենք նաև սպասվող եղանակի մասին։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակթիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուր օպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։
Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Բարյախորժակ Արտուր։ Շնորհակալ եմ։ Ռեդի, այլ ընտրանք չկա։ Այժմ խոսելու ենք սպասվող եղանակի մասին, ինձ հետ է Անի Մարուկյանը, Անի փաստորեն ձմեռը մտել է և հետ սերը մտնում է իր իրավունքների մեջ, ինչ կասես, ինչ նորություններով ես եկել։ Այո, սարկիս, նախքան եղանակին արադառնալի հիշեցնեմ մեր աջակիցներին, տեխնոլային և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահներից անց, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղ, ինչպես նաև Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Եվ եղանակի մասին, Սարկիս, տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանի խոսքով, այսօր և վաղը հանրապետությունում անկայուն եղանակը կպահպանվի։ Քամին հյուսիսարևելյան 2-ից 5 մետր վարկյան օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 7-ից 9 աստիճանով, 4-ին կբարձրանա 2-ից 3 արևելյան շրջաններում 5-ից 6 աստիճանով։ Հանրապետության բոլոր մարզերում նոյեմբերին տեղումների քանակը կլինի նորմալից բարձր, լեռնային գոտիներում տեղումները կդիտվի ձյան տեսքով, իսկ արևելյան դաշտում և հովտային շրջաններում առանձին օրերին հնարավոր են դիտվեն և ձյան և ձնախառան անձրևներ և անձրևների տեսքով։ Ցրտահարություն է սպասվում նոյեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը արևելյան դաշտում, ամսվա առաջին տասնօրյակում հանրապետությունում կգերակշռի պարզ առանց տեղում ների եղանակային պայմաններ, առատեղումներ կլինեն ամսվա երկրորդ և երրորդ տասնօրյակում։ Երևանում ակնկալվում է ջերմաստիճանի բարձրացում, ցերեկը մինչև 12-ից 14 աստիճան, երկրորդ և երրորդ տասնօրյակում, գիշերային ժամերին սպասվում է 5-ից 7 աստիճան ցուրտ։ Այսքանը Սարգիս եղանակի մասին։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, իսկ դուք շարունակեք դիտել Ֆորտունա, որովհետև Ֆորտունան պարգևում է հաճելի ֆուտբոլային երեկո և այսպես 21-15-ին ուղիղ եթերում կմեկնարկի Վիլյա-Ռեալ և Սևիլյա ֆուտբոլային հանդիպումը, դրանից հետո 23-30-ին Խետաֆե Բարսելոնա խաղակը հեռարձակվի, այնպես որ մնացեք մեզ հետ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն և ամենայն բարիք։